Convenția în Karkavicheki Amre Comoditorneri Hayastanin Vastayutyun inch katagortsnakan. Պետք է նպաստի գործնեության ավելի արդյունավետ իրականացմանը, խոսքը գնում է դիտորդների համար ծյուրին պայմաններ ստեղծելը, խոսքը գնում է սկսած առողջապահությունից մինչև տեխնիկական խնդիրները, դա նման է այն լիազորություններին, որոնք ունեն դիմանագետները յուրաքանչյուր երկրում։ Այս պահին խոսքը գնում է ԱՅՈ քանակի ավելացման, դեռևս մանդատի փոփոխության մասին վաղաժամ է խոսել, խոսքը գնում է կարողությունների ուժեղացումը և քանակի ավելացումը։ Կոնկրետ թվեր դեռևս չենք կարող ներկայացնենք, բայց կարծում եմ շուտով կունենանք ավելի ստույգ պատկեր, ինչպես նաև գիտեք երրորդ կողմերից Կանադան է միացել և կա հետաքրքրություն այլ երկրների կողմից էլ։ First of all, I want to thank the authorities. Առաջին հերթին թույլ տվեք շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության իշխանություններին Փետրվարից այս առաքելությունն ընդունելու համար։ Այս առաքելությունն արդեն շատ բան է առաջարկել կայունության անվտանգության առումով։ Կարգավիճակի մասին համաձայնագիրը, որը մենք այսօր ստորագրում ենք, օգնելու է ավելի իրավական որոշակյություն մտցնել, երբ խոսքը վերաբերում է երկրում առաքելության ներկայության տարբեր իրավունքների պարտավորությունների կարգավորմանը։ Ինչ վերաբերում է առաքելության ընդլայնմանը, ապա դա որոշվել է մի քանի օր առաջ Բրյուսելում և պատրաստ ենք առաջ շարժվել և այլ ավելի ամրապնդել առաքելության ներկայությունը երկրում, նպաստելով կայունությանը։ Կարգավիճակի վերաբերյալ համաձայնագիրը փաստաթուղթ է Եվրոպական Միության և կառավարության միջև։ Այն հիմնականում իրավական հարցերն է կարգավորում։ Բովանդակությունը նույնն է մնալու և դիտորդները շարունակելու են իրենց աշխատանքը։ Մենք հավատում ենք, որ սա կամրապնդի մարդկանց անվտանգությունը։ Մենք նաև նպաստում ենք տարածաշրջանում վստահության ամրապնդմանը։ Եվրամիությունը հանձնարու է տարածաշրջանում խաղաղության հաստատմանը և սա մեր գործիքներից մեկն է, որ ունենք Հայաստանում։